παρουσίες με Μαδρίτς. Ανή, Σόνα Ιεφ Εμμανουέλ. Ζάβανα Κακίτς. Δήμα Βόλε. Զույգը Սոնանա, ուզում եմ ասեմ, որ ինքը շատ-շատ ասիրում, փորձերի ժամանակ ասել սրազու բառը, ու ասենք ինչ-որ շարժումներ անում, անընդհատ ասում է սրազու ստեղ պետք է գա, ու այսի միշտ իր մոտ անպակաս է, նույնիսկ տուրանելուց էսի կա։ Սոն ջան, ինչի ես միշտ ճատ տեսնում։ Ուրեմն, իմ զույգը, Էմանուելը, բրեյքդանս սպարող էր, և նախագիծ է եկել իր ոճով, սակայն նախագծի ընթացքում իր մոտ առաջացել են հակումներ և նա սկսեց փորձերի ժամանակ անել դասական թռիչքներ, դասական շարժումներ։ Ավելի բորան, Սոնա և Էմանուել, արմին է խնդրեմ։ Սկսեմ նրանից, որ հիշում եմ նախորդ ծրագրում, որ պարում էիք, հա, ավելի շատ էր ձեր պավեր, ձեր են, մոնց ասեմ։ Պավերը, ուժը։ Ուժը, երանդ, այսինքն էներգիան, հա, շատ ավելի պայքարում էիք։ Ստեղ տեսա մարմնային ինչ-որ թուլություն, մարմինը ձգեք երեխեք, եթե մարմինը ձգում եք, ամեն ինչ հեշտ է լինում։ Էմանուել, շնորհավորում եմ, տեսա, որ պլաստիկատ քո մեծ է, հա, այսինքն զարգանալու տեղ ունես, մարմինը կարա ամեն ինչ անի։ Շնորհավորում եմ, լավ էր, ապրեք, աշխատեք ավելին։ Վերջը շատ լավ է, ավելին, այո։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Ինձ վրա լավ տպավորություն թողեց համարը, համար որ այդ բան, մտացելու տեղա տալիս, այսինքն 100 տեսակի մեկնաբանություն կարող ես տալ, թե ինչի մասին էր այս համարը, ինչ էր ուզում ասել բարետ մեստեր, որովհետև շատ բան, նյութը որ վերջած, 100 տեսակի մեկնաբանություն կարող ունենա, բայց ինձ դրա փոխարեն ուրախացրեց այն, որ ստեղ ես տեսա երկուսիդ էլ ուժը, դուք երկուսիդ էլ ունեք ֆիզիկական բավականին լավ տվյալներ, և ասեմ իմ կարծիքով համարը ծաներ համարա, տենց չի երևում, բայց ինքը ծաներա համարը, թե երաշտական նյութը ծաներ նյութա, ոտքի վրա նստացրած, որ ասում են,
եւ ձեզ համար էլ բավականին ծանր էին շարժումները, մի քիչ ոչ տրադիցիոն շարժումներ կային, որ մարմինը մի քիչ անգամ շատ անգամ դրան պատրաստ չի, կար ֆիզիկական ուժեղ, այսինքն ուժ ունենալու շարժումը պետք է ուժ ունենա, որ դրա տակից անպայման կարող, ինձ դուր եկավ, դու կարողացաք դա հաղթահարել, այն ինչ որ արել էր բալետ մեստերը, երևի թե միայն այս տեսակ կատարմամբ կարող է տեղ հասնել, դու կարողացաք Սաֆարենկանի Գալստյանին օրիգինալ բնադրության համար եւ Աննայի քնտրեմ։ Էմանուել, ես այսօր նկատեցի 2-3 քայլ առաջ քո կատարման մեջ, որի համար շատ ուրախ եմ։ Գովում եմ քեզ դրա համար։ Կար սյուժե, հետաքրքիր, հետաքրքիր լուծումներ կար եւ այստեղ կարևոր է, որ միայն սյուժեով չսահմանափակվեցին, այլ զուգահեռ գնաց նաև կատարողական, այսինքն դուք կարողացաք ձեր կատարողականով հասցնել ձեր ամբողջ սյուժեն դիտողին։ Ինչի համար, ես զգացի, որ դուք աշխատել եք, երեխեք, լիարժեք եք աշխատել եւ կուզեի մնացած բոլոր պարողներին ասել, որ փորձասենյակում պիտի այնքան պատրաստ լինեք, որտեվ գալիս եք այստեղ բեմ, անկախ ձեզանից, լույսեր, օպերատոր, ժյուրի, հանդիսատես, խլելու են ձեզանից, ես բոլորին եմ ուղում իմ խոսքը, որպիսի գերագույնս պատրաստ մտնեք այս բեմ, որպիսի չտուժի ձեր կարգավիճակը այստեղ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Սոնա, այդ հարպիստերը ինչ լավն է, չէ՞, ինչ մեծ է։ Դա փակված է, չպ չպ այսինքն մեծ։ Սոնա, հարմար է։ Այո։ Ո՞նց այո։ Հարմար է։ Հարմար է։ Կյանքում, բայց հիմա գիտեմ, էլի դնում են, չէ՞, տենց, բայց ես աստիճանի չէ, որ շատ մեծ։ Չէ, ես չեմ դնում։ Չէ՞, տեղ գնալուց ու՞ ես գնում, կլուբ, չլուբ, չլուբ, տեն մեծ բան։ Չէ, ուղղակի սիրում, սարկ։ Սիրուն սարկում ես, ֆենով բանով ժելը։ Սոն, իսկ բանը, ասում ես, որ կինդեր ես սիրում։ Լավ, հիմա այս տարիքում ել ես սիրում։ Այո։ Հա, իսկ հավաքում ես, հետո այդ մեջ այդ զիզի-բիզի բանը կավաքում ես։ Հավաքում եմ։ Ինչքան ձվիկներ ես արդեն կերել ու հավաքել։ Դա է հետաքրքիր, ես սպասում եմ երբ եմ ուտելու, որ սկսեմ հավաքել։ Այսինքն քան ուտելու պահը չի, ինչքան այդ հետո հավաքել։ Ինչքան տան ունես այդ ձվիկ, մի 1500 անգամ։ Փոքր ժամանակ շատ էին, հիմա քչացել են համեմատաբար։ Բայց այժմ կպրծեն են մարդիկ, ովքեր գալիս են քեզ մոտ։ Մի հատ կինդեր, ինչքան 300 դրամ, հոփ, Սոնան, ուրախ, ամեն ինչ շատ լավ ու նորմալ։ Ապրես, Սոնային ծափարենք։ Էմանուել, առաջին հարցը չես մրսում։ Չէ։ Էս սպին սարկածա, չէ՞, դու չունեիր։ Ես ասի կարողա ընթացում Սոնան։ Սարկածա, կուզեի։ Չէ լուրջ։ Այսքան մեծ չէ, բայց կան, ես տենց մարդ գիտեի, գիտեք, ես ինքը իրան ինչ որ ես տանակով կտրելու, ասես ես տղամարդ։ Նո, բակալիա, տես թեթե, բայց ինձ մեծ չան ես, էլ։ Հիմա դու ասացիր, որ լիկվիդներ չես սիրում, այսինքն հաճախ ես գնում լիկվիդներ։ Դու որտեղ ես սովորում։ Պետական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետը։ Բրավո։ Բա տեսնու՞մ եք ինչ մասնակիցներ ունեն։ Բայց եղել է, որ լիկվիդ են գնել։ Ուրեմն սենց ասեմ, սովորել շատ եմ սիրում, ուղղակի ժամանակի բերումով հիմա խելքս լրիվ բարերին եմ տվել։ Ինչ ես տվել, խելքս բարերին եմ տվել, նվիրվել եմ բարերին ու չեմ հասնում։ Ուղղակի լիկվիդների ձեռը։ Բայց դու օրոգի շեր պարապմես, որ գնաս նորմալ լամուսով հասնես։ Օրոգի շեր սրան եմ պարապում։ Այդ մնացի լիկվիդ։ Բայց լիկվիդների սենց չես գնում, չէ՞, մի բան հակնում ես, չէ՞։ Չէ։ Դա սենց ես գնում, դրա համար չեն դնում։ Բարև ձեզ, ես եկել եմ։ Սենց գնամ կդնեմ։ Դե, գնա, հա, նրանց գնամ կդնեն։ Սենց գնաս կդնեն։ Ես պատկերացնում սենց որ գնա այն, որ մի երկու ատել, մի հատ քո հնարքներից, մի ատել դա հարա ու վերջելի բրեյքդանսից են, գիտեմ մի քանի հնարքներ ունես։ Էն նույնը չանես։ Մենակ հանգիստ։ Ուա։ Ծափարում ենք այս զույգին, Սոնա եւ Էմանուել։ Հիմա Էմանուելը գնալու է համալսարան, ասեմ պատասխանիր թե կարող ես։ Պատասխանիր թե կարող ես։ Մարդկա աշխարհն է շալակած տանում, մարդկա ելել է շալակն աշխարհի։ Երկու տարբերակում էլ քվիարկեք, քվիարկեք։ Սոնա 15, Էմանուել 16։ Ճանապարհում ենք Սոնա եւ Էմանուել։